Լուսավոր Հայաստան կուսակցության մասնակցությունը Երևանի ավականիում վերաիմաստավորելու մեր մասնակցությունը քննարկելու հարց է առաջացել եւ ինչպես բոլորը գիտեք Լուսավոր Հայաստան կուսակցությունը ունի մեկ ներկայացուցիչ Երևանի ավականու լույս խմբակցությունում եւ եթե մենք որոշենք որ կառավարման խորհուրդը եթե որոշի որ պարոն Դավիթ Խաժակյանը պետք է դուրս գա ավականուց, մենք կդադարենք ներկայացված լինել Երևանի ավականիում, հետեւաբար որևէ պատասխանատվություն շարունակել կրել Երևանի ավականիում իրականացվող գործունեության համար։ Սա կարևոր հարց է, մենք հազարավոր նամակներ ենք ստանում, կուսակցության մեդիա թիմը միշտ հետևում է մեր քաղաքացիների արձագանքներին եւ համապատասխան զեկույցներ են ներկայացում կառավարման խորհրդին եւ քաղաքացիներին ուզում ենք ասել, որ մենք լսում ենք ձեզ, մենք լսել ենք ձեզ, ձեր ձայները հասնում են մեզ եւ այո, մենք դրանից բխող բնականաբար քայլեր ենք քննարկում։ Մենք Դավիթ Խաժակյանի գործնեությունից ավելին քան գոհ ենք եւ Դավիթ Խաժակյանը իր գործունեությամբ ցույց է տվել, թե ինչպես պետք է ընդդիմադիր ավականին աշխատի։ Եվ Դավիթ Խաժակյանը կարևոր օրինակ է նաեւ Հայաստանի երիտասարդների համար, ովքեր ցանկանում են զբաղվել քաղաքականությամբ, բայց նաեւ միևնույն ժամանակ իրավիճակներ կան, որ պարոն Խաժակյանի ազդեցությունից դուրս են, բայց պարոն Խաժակյանը դա համար պատասխանատվություն է կրում որպես խմբակցության ղեկավար եւ նաեւ այդ պատասխանատվությունը տարածվում է Լուսավոր Հայաստան կուսակցության վրա, որը էլի մեր ազդեցությունից դուրս իրավիճակ։ Դավիթ Խաժակյանը երեք ամբիոնից բացահայտել է քաղաքապետարանում տեղի ունեցած պաշտոնական կեղծիք։ Կարող եք ասել ուրա դրա լուսաբանումը։ Չկա, բայց կա ինչ որ այլ լուսաբանում քաղաքապետի ծիծաղի եւ այլ հարցերի վերաբերյալ։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, եթե հանրային ընկալումը էտա, որ ավականու անդամը պետքա պաշտոնական կեղծիքը, այսինքն ծամած դնի դատախազության բերանը, ասի եսա, սենց ատեղի ունեցել ու դա չլուսաբանվի, որովհետև դա հետարքից չի մարդկանց, ուրեմն ավելի լավա չմասնակցենք, հա, ուրեմն եկեք դուրս գանք։ Մինա Ռազանյանը եւ Դավիթ Խաչատրյանը կեղծորաբար են ստեղծում, այսինքն չլուսաբանվի այն կարևորը, որը Դավիթ Խաչակյանն է բացահայտել։ Դա շատ ինչ որ հմեկական մեկնաբանություն է ձեր կողմից, էլի, դասենք նման բան, այսինքն որ մենք նման բան չասացինք, դուք նման բան եք ասում։ Ես ենեմ ասում, որ այո, ես ասում եմ որ մեդիան ըստ էության ծածկում է սկանդալային ինչ որ բաներ, բայց ոչ իրական մարդկանց գործունեությունը։ Ծածկում է, ասենք, ծիծաղի ձեռառնել եւ ձեռառնելու արձագանքը, որից հետո, ասենք, մնում է աշխատանքը կորչում է։ Հիմա եթե այդ աշխատանքը կորչում է եւ չկա այդ աշխատանք, այսինքն դրա գնահատողն ով չէին քաղաքացիները։ Եթե քաղաքացիները չեն տեսնում այդ աշխատանքը եւ չկա այդ ընկալումը, արդյոք անհրաժեշտ է, որ մենք շարունակենք այդտեղ